Ոչ, ոչ։ Արդեն 33 տարի ես պես թափառական մանկուկ եմ, կորցրել եմ ու չեմ ստացել։ Արդեն 14-րդ տեղն է, դիա պիտի տեղափոխվեմ, աղջիկ ջան։ Ավտոկայանի տարածքը թեթևցել է, դոմիկների քանակը պակսել է, բայց ընդհանուր առմամբ իրավիճակը չի փոխվել։ Աղետի գոտին երևի ահագին սարքած է, չեմ ասի քանի տոկոս, ահագին սարքած է, կամ մարդ որ մոռացել է, բայց հələ կա, դիա կերևա էլի որ կա։ Ճիշտ է, մարդիկ շատ են տներ ստացել, բայց էլի բավականին շատ կա։ Չէ, այդպես չէ, որ աղետի գոտին կարելի համարել վերացած։ Դեռ չի վերացել աղետի գոտին, քանի որ տնակները շատ են։ Աղետի գոտի հասկացությունը չի վերացել, քանի որ երկրաշարժից հետո շատ դոմիկներ են մնացել։ Իմ կարծիքով չէ։ Ինչ ղկա համարը քան դոմիկ են կանոր պակսը էդ է։ Ինձ համար չի վերացել, որովհետև 33, արդեն 35, 33 տարի էլ ապրում եմ այս տնակում։ Այն ժամանակ ես երկու աղջիկներս էինք, իմ ընտանիքս բազմացել է։